Երբ Հիսուս այդ լսեց, այնտեղից նավակով առանձին գնաց Միամայի տեղ։ Եվ ժողովրդի բազմությունը լսեց այս, քաղաքներից հետիոտն նրա ետևից գնաց։ Եվ երբ նա ցամաք ելավ, տեսավ բազում ժողովուրդ, գթաց նրանց եւ բժշկեց նրանց հիվանդներին։ Երեկոյան դեմ աշակերտները մոտեցան նրան եւ ասացին. այս տեղը ամայի է եւ օրը տարաժամել է։ Արձակիր այդ ժողովրդի բազմությանը, որպեսզի գնա շրջակա գյուղերը իր համար ուտելիք գնի։ Եվ Հիսուս ասաց. հարկ չկա, որ նրանք գնան, դուք նրանց ուտելու բան տվեք։ Եվ նրանք ասացին նրան. այստեղ ուրիշ բան չունենք, բացի 5 նկանակից եւ 2 ձկից։ Եվ նրանց ասաց. այստեղ բերեք այդ։ Եվ հրամայեց ժողովրդի բազմությանը նստեցնել խոտի վրա, եւ վերցնելով 5 նկանակն ու 2 ձկները, նայեց դեպի երկինք, օրհնեց, կտրեց եւ նկանակները աշակերտներին տվեց։ Իսկ աշակերտները ժողովրդին, բոլորը կերան եւ հագեցան։ Եվ 12 սակար լիքը կտորտանքների մնացորդներ վերցրին, եւ նրանք, որ կերան, մոտ 5000 հոգի էին, չհաշված կանանց եւ երեխաներին։ Ժորժ ջան, եկեք մի հատ հիմա մտովին նորից վերհիշենք հայր մերը։ Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերկինս եւ հերկրի, ըսհաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, հերիքա։ Ուրեմն Աստծո արքայությունն ենք խնդրում, Աստծո անունն ենք փառավորում, Աստծո կամքն ենք խնդրում, երկնքում եւ երկրի վրա։ Հետո ինչ ենք խնդրում։ Հաց։ Օրվա հացը։ Ըս հաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր։ Հացը կարևոր բան է։ Հացը կենսական բան է մարդու համար։ Եվ այսօրվա ավետարանական հատվածը հացին էր վերաբերվում, թե ինչպես Քրիստոս 5 հացով կերակրեց 5000-ից ավելի ժողովուրդ։ Ասում է 5000 միայն տղամարդիկ էին, չհաշված կանանց եւ երեխաներին։ Այսինքն մի ահռելի բազմության ընդամենը 5 նկանակով 5 փոքրիկ հացով կերակրեց Հիսուս։ Եվ բոլորը կշտացան, ոչ միայն կշտացան, այլ նաև 12 կողով զամբյուղ մնացորդ հավաքեցին։ Ժորժ ջան, ժողովրդի մեջ տարածված խոսք կա, ասում է հացի կռիվ են տալիս։ Ով որտեղ երբ մարդ արարածը իր արարման առաջի օրից ամենուր միշտ հացի կռիվ ա տվել։ Երկու դրվագ եմ ուզում հիշեցնել Սուրբ գրքից։ Երբ Ադամն ու Եվան դրախտում էին, հացի կռիվ տալու խնդիր չունեին։ Աստված ամեն ինչ տվել էր իրենց։ Բոլոր ծառերի պտուղներից կարող եք ճաշակել, բայց մի հատ օրենք էր տվել, մի պատվիրան էր տվել։ Այս դրախտի մեջտեղում գտնվող բարու եւ չարի գիտության ծառի պտուղը չուտեք հանկարծ։ Կմեռնեք, եթե ուտեք։ Ուրեմն հացի խնդիր չկար։
ամեն ինչ Աստված շնորհել էր իրենց։ Բայց մարդը գնաց, կերավ արգելված պտուղը, այսինքն Աստծո խոսքին չհնազանդվեց, ցանկությունը, որկորը հաղթեց բանականությանը եւ մարդը գնաց կերավ։ Եվ ինչ եղավ։ Կորցրեց կյանքը, Աստված ասաց հողեր նորից հող պիտի դառնաս, կորցրեց դրախտի երանությունը, Աստված դուրս վտարեց դրախտից այս աշխարհը եւ ինչ արեց։ Կորցրեց նաեւ հացի լիությունը եւ հացի խնդիր առաջ եկավ։ Ինչու՞, որովհետեւ Աստված ասաց. երեսիդ քրտինքով ուտես օրվա հացդ։ Աշխատես, բայց հողը քեզ փուշ ու տատասկ տա։ Մարդու անեծքներ։ Ուրեմն մարդը առաջացավ հացի խնդիր։ Հացը հայթայթելու, վաստակելու խնդիր առաջացավ մարդու մոտ։ Որտեվ մինչև այդ, եթե հանգիստ էր ուտում իր օրվա հացը, եթե վայելում էր օրվա հացը, այդ օրվանից Աստված ասաց երեսիդ քրտինքով ուտես օրվա հացը, այսինքն պիտի մի լավ չարչարվես, պիտի մի լավ տանջվես, պիտի քրտնես, մինչև մի կտոր հաց ուտես։ Եվ մարդը գիտե, որ պիտի քրտինք թափի, որ հաց ուտի։ Բայց ինչ եղավ, Սատանան եկավ մարդու մտքի մեջ ուրիշ բան դրեց այս անգամ։ Այն անգամ խաբեց, որ Աստծո հրամանին չհնազանդվի, հիմա էլ ուրիշ բան է դնում։ Ասում է, «Իա, ինչի պիտի քրտնես, որ թող ուրիշները քրտնեն, դու կեր»։ Ու աշխարհի մեջ սկսեց հացի կռիվը։ Մեկը քրտնում է, մյուս ուզում է նրա քրտինքը խլի ձեռից։ Ու այս կռիվը աշխարհի մեջ է, ամբողջ աշխարհում, առաջի օրերից մինչև այսօր եւ մինչև աշխարհի վաղճանը։ Մարդ մակարդակով կլինի, թե ազգ մակարդակով կլինի, տոհ մակարդակով կլինի, պետություն մակարդակով կլինի, այս կռիվն է գնում ամենտեղ։ Մեկը մեկի ձեռքից խլելու կռիվ է գնում։ Ինչը խլելու։ Նյութը խլելու։ Ի վերջո այդ նյութը հացն է։ Հացը խլելու կռիվ է գնում աշխարհի մեջ։ Եվ հետո ուզում եմ գամ հիմա երկրորդ դրվագին Աստվածաշնչից։ Երբ Քրիստոս իր մկրտությունից հետո 40 օր անապատում ծոմ պահեց, չկերավ, չխմեց, ասում է քաղցեց, սովածացավ։ Սատանան եկավ ինչով փորձեց Քրիստոսին։ Հացով։ Ինչպես։ Ասեց, եթե դու Աստծո որդին ես, այս քարերը հաց դարձրու, կեր։ Գայթակղությունը մեծ էր, շատ մեծ էր, Քրիստոս սոված էր, Սուրբ Գիրքն ասում, 40 օր ոչինչ չէր կերել, և ուտելու շատ մեծ ցանկություն, գայթակղություն կար, և սատանան փորձեց այս գայթակղությունը օգտագործել Քրիստոսին պարտության մատնելու համար։ Եթե Քրիստոսը այդ քարերը հաց դարձներ և ուտեր, որպես մարդ կպարտվեր, որտև ինքը որպես Աստված պիտի գործեր այդ հրաշքը, բայց ինքը որպես մարդ պիտի հաղթեր սատանային։ Եվ ինչ ասեց։ Ասաց, գրված է, ոչ միայն հացով կապրի մարդ, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից։ Այսինքն Աստծո խոսքով է ապրում մարդը, ոչ միայն հացով։ Ժորժ ջան, այսօր մենք բոլորս այս աշխարհի մեջ հացի կռիվ ենք տալիս։ Կամ մեղմ ասած հացի խնդիր ենք լուծում, չասենք կռիվ ենք տալիս։ Հացի խնդիր ենք լուծում։ Մեր հացի, մեր զավակների հացի, մեր ընտանիքի հացի, մեր շրջապատի հացի։ Բայց այդ հացն էլ երկու տեսակ է լինում։ Մեկ է այն հացը, որ սատանան առաջարկում էր Քրիստոսին ուտել,
այս քարերը հարց դարձրու կեր։ Մյուս այն հացը, որի մասին խոսեց Քրիստոս, ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո խոսքով։ Եվ այս հացի բազմացման դրվագից հետո Հովանու ավետարանում, երբ Քրիստոս հացը բազմացրեց, մարդիկ կերան, կշտացան, հաջորդ օրը Քրիստոս հեռացավ, նավակով գնաց ուրիշ տեղ։ Եվ մարդիկ սկսեցին Քրիստոսին փնտրել։ Երկար փնտրելուց հետո, երբ որ գտան Քրիստոսին, Քրիստոս ինչ ասեց։ Ասեց, դուք ինձ փնտրում եք ոչ թե նրա համար, որ հրաշքներ տեսաք, այլ որ կերաք այն հացը, որ ես բազմացրեցի, եւ դուք կշտացաք։ Այլ խոսքով ասած, ինչ էր եղել, ստամոքսի հարց էր լուծվել։ Դուք կերաք այն հացը եւ կշտացաք, այսինքն ձեր ստամոքսի խնդիրը լուծվեց։ Եվ Քրիստոս շարունակում է. բայց ասում եմ ձեզ, գնացեք, աշխատեք, ոչ թե կորստական կերակրի համար, այլ այն կերակրի համար, որ հավիտենական կյանք է տալիս, հավիտենական կյանքի կերակրի համար։ Այսինքն այստեղ Քրիստոս զանազանեց ստամոքսի հացը հոգու հացից։ Այն հացը, որ ես կտամ, որը ձեզ հավիտենական կյանք կտա։ Ցավոք սրտի, այս ամենը շատ լավ գիտենալով հանդերձ, մենք շատերս կամ գրեթե բոլորս զբաղված ենք միայն ստամոքսի հացի հարցը լուծելով։ Եվ քիչ ենք մտահոգվում հոգու հացի մասին։ Քիչ ենք աշխատում, քիչ ենք մտահոգվում, քիչ ենք մտածում։ Ոչ միայն ստամոքսի հացը, որ մենք վաստակում ենք, այլ ստամոքսի հացը, որ Աստված երկնքից տվեց անապատում Իսրայելի ժողովրդին, մանանան, որ երկնքից իջավ։ Դա էլ Աստծո տված հացն էր, որ 40 տարի Իսրայելի ժողովուրդը կերավ անապատում։ Բայց դա երկնքի հացը չէր, հոգու հացը չէր, ստամոքսի հաց էր, որովհետև մեր Տերը ավետարանում, Հովանու ավետարանում ասում է, ձեր հայրերը անապատում մանանան կերան, բայց մեռան։ Միևնույն է, այդ հացը կյանքի հացը չէր, այդ հացը կորստական հաց էր, ժամանակավոր հաց էր, ստամոքսի հաց էր, որը կյանք չի տալու։ Կերան, բայց մեռան, բայց այն հացը, ասում է Տերը, որ ես կտամ, ձեզ հավիտենական կյանք է պարգևելու։ Ինչն է կյանքի հացը։ Ինչն է ճշմարիտ կերակուրը հավիտենական կյանքի։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքը, ավետարանը, ուսմունքը, վարդապետությունը։ Ինչ է ճշմարիտ կերակուրը, կյանքի հացը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարմինն ու արյունը, որ պատարակվում է Սուրբ Սեղանի վրա։ Որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասում է ավետարանում, ով որ իմ մարմինը չուտի, իմ արյունը չխմի, նրա մեջ կյանք չկա, հարություն չի առնի, երկնքի արքայություն չի մտնի։ Ահա ճշմարիտ հացը, ահա կյանքի հացը, բայց մենք ցավոք սրտի այսօր այս ճշմարտություններից, այս հավիտենական, բացարձակ, աստվածային խորհուրդներից հեռացել ենք, մոռացել ենք եւ գլորվել, ընկել ենք անասնական վիճակի մեջ։ Մեր ամբողջ հոգսը դարել է ստամոքսի հացը։ Եթե այդ վիճակի մեջ ենք, անասունների վիճակին էլ պիտի մի օր արժանանանք։ Այսինքն ինչ պիտի դառնանք։ Պիտի հող դառնանք ու ոչնչանանք, հավիտենական դատապարտության պիտի գնանք։
Այս խնդիրը նոր չի ժողովուրդ ջան, այս խնդիրը դարեր շարունակ գալիս է։ Ես ուզում եմ հիմա ձեզ նորից ինչպես երեք կարդացի, այսօր էլ մի հատված կարդալ, մոտավորապես 100 տարի առաջ գրված խոսքերից։ Այս անգամ էլ Իսահակյանից եմ կարդալու, Երեք Թումանյանից կարդացի։ Լսեք ինչ է ասում Ավետիք Իսահակյանը։ Ես ձեզ ասում եմ, կգա հոգու սով, և դուք կքաղցեք ճոխ սեղանի մոտ, կընկնեք մուրալու հափրած ворկորով, հրեղեն խոսքի, վեհ խոսքի կարոտ, լրփենի ծաղրով արհամարեցիք, հոգու վար զեղմունք, միտք և երազանք, նյութի տաճարում արփած պարեցիք, մոռացած անմա անհունի տենչանք, դուք որ հեգնեցիք ուժը ստեղծագործ, ձեր նյութի հանդեպ կգա հոգուսով, և մուրացիկի պես փշրանքի համար ծարավ ու նոթի կանցնեք ծովեծով։ Ծովեծով ընկած նյութ են փնտրում, հաց են փնտրում, հացի խնդիր են լուծում մարդիկ։ Չիմանալով, որ կգնան, հացի խնդիրը կլուծեն, բայց հոգուսովը չի լուծվի։ Այսօրվա ավետարանական հատվածում առաքյալները Քրիստոսին ասեցին, այս ժողովրդին ուղարկի, թող գնան իրենց հացի խնդիրը լուծեն։ Քրիստոսն ինչ ասեց։ Ասեց ուր պիտի ուղարկենք, սպասեք, որտեղ պիտի լուծեն։ Ինձանից հեռու հացի խնդիր չի լուծվելու։ Մենք պիտի տանք իրենց հացը։ Ոչ մի տեղ մի ուղարկեք։ Տեղ գնալով հացի խնդիր չի լուծվում։ Քրիստոսի մոտ լինելով է հացի խնդիրը լուծվում։ Որ հացի, մարմնի և հոգու հացի։ Մարմնի հացը կարևոր է, այնքանով, որ մարմինը կենդանի լինի, որ մարմինը կենսունակ լինի, որ մարմնի մեջ կենդանություն և շունչ մնա, որպեսզի այդ մարմնի մեջ բնակվող հոգին կարողանա ապրել, բայց մարմնի հացը մեզ կյանք չի տալիս հավիտենական, մեզ փրկություն չի տալիս, մեզ երկնքի արքայություն չի տալի, դրա համար մեզ պետք է հոգու հացը, ուրեմն առավել կարևորը հոգու հացն է, չգիտես ինչի, մենք անընդհատ հոգու հացը մոռացած և անտեսած մտածում ենք մարմնի հացի համար, նույնիսկ ոմանքս, որ մեզ քրիստոնյա հավատացյալ ենք կոչում, այս ոմանքս էլի, ասում ենք, հլը սպասեք մարմնի հարցը լուծենք, վերջացնենք, հետո որ ժամանակ մնա, այն ժամանակ մի քիչ էլ կմտածենք հոգու հացի մասին։ Հիմար վիճակ, անմիտ վիճակ, մեռած վիճակ։ Չես կարա աշխարհինը տաս աշխարհին, բայց Աստծունը տալու մասին չմտածես։ Քրիստոսն ասեց գնացեք, Աստծունը տվեք Աստծուն, կայսրինը կայսրին։ Մենք այնքան ենք մարմնավոր դարձել, որ հոգևորը, աստվածայինը, հավիտենական այսօր մեզ համար արժեք չունի։ Ինչի փափագում ենք, են էլ ժառանգելու ենք։ Եթե նյութ ենք փափագում, վերջում մենք էլ դառնալու ենք մի բուռ նյութ, հող, ու այդ ենք ժառանգելու։ Եթե հոգին ենք փափագում, Աստծուն ենք փափագում, մենք էլ վերջում պիտի միավորվենք Աստծու հետ, երկնքի արքայության մեջ։
Քրիստոս երբ որ կերակրեց, բոլորը հագեցան։ Ոչ թե մարմինները կշտացան, հոգիները սոված մնաց, այլ բոլորը հագեցան։ Նույնիսկ ավելի եղավ ամեն ինչ։ Հարգելիներս, այսօր բարի կենթան է, որովհետև վաղվանից սկսվում է պահքի մի շրջան, որը կոչվում է պայծառակերպության պահք, որովհետև հաջորդ կիրակի օրը հայոց եկեղեցին ամսի 11-ին նշում է մեր Տեր Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնը, հաջորդ կիրակին պայծառակերպությունն է։ Քրիստոս պայծառակերպվեց։ Քրիստոս պայծառակերպությամբ իր աստվածային փառքը ցույց տվեց մեզ։ Իր աստվածային փառքով հայտնվեց մեզ։ Հայտնվեց, որպեսզի մենք այս աշխարհից վերանանք դեպի երկինք։ Պայծառակերպությունը երկնքի արքայության հայտնություն էր աշխարհի վրա։ Երկնքի արքայության հայտնությունն էր մարդկանց, որ այդ մարդիկ այլևս ստամոքսի հացի խնդրով չտառապեն, այլ իրենց հոգիները հագենան երկնքից իջած աստվածային շնորհի լույսով։ Ժորժ ջան, ես խոսում եմ այսքան ոգևորված, բայց ես գիտեմ, քուչ խոսքեր են այս խոսքերը, որովհետև լսողը արդեն լսել է, չլսող էլի չի լսելու, որտև ես չէ որ խոսել եմ այս բանը խոսել է մեր Տեր Հիսուս Քրիստոս, այս բանը խոսել են Քրիստոսի սուրբ առաքյալները, այս բանը խոսել են եկեղեցու սրբերն ու հայրերը բոլոր, քանի մարդու մոտ է տեղ հասել, եթե այդքան խոսել են, տեղ չի հասել, իմ մեղավոր խոսքը ինչ պիտի տեղ հասնի, բայց Քրիստոս մեզ կարգել է, որ խոսենք ու ասենք, ապաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է։